Բարև ձեզ Factor TV հյուրը միջազգայնագետ Գեորգի Թոմասյանն է, ողջույն։ Օրերս Հայաստանի դեմ հիբրիդային պատերազմի մասին հարց են տվել Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակ Զախարովային, շատերն նրան անլուրջ են վերաբերվում, բայց առաջարկում եմ անլուրջ չվերաբերվել եւ լսել ինչ է ասում է ոչ այնքան վաղուց Հայաստանի հարևան Վրաստանում, որտեղից դուք եկել եք, հավաքական արևմուտքի երկրները կրկին ցուցադրեցին իրենց ողջ հիբրիդային փառքը, կոպտորեն միջամտելով ներքաղաքական գործընթացներին, բորբոքելով Մայդանի տրամադրություններ, զրկելով Թբիլիսիին իր զարգացման ուղին ընտրելու ազատությունից եւ զբաղվելով բացահայտ քաղաքական շանտաժով, սպառնալով զրկել պատրանքային եվրոպական հեռանկարներից, քանի որ դուք մասնակցել եք Թբիլիսիում այդ շարժումներին, որը դեռ շարունակվում է, այսինքն ռուսական ձևաչափով դուք Վրաստանի դեմ արևմուտքի հիբրիդային պատերազմի մարտիկ որպես Ինչ կպատմեք մեզ ներսից։ Վրաստանի բնակչության 80%-ը ցանկանում է Եվրոպական միությունում ինտեգրացում։ Այդ դեպքում ստացվում է, որ հիբրիդային պատերազմ ոչ թե արևմուտքն է վարում, այլ արևմուտքը օգնում է ժողովրդավարությանը, որովհետև 80%-ը եթե ցանկանում է ինտեգրացում Եվրոպական միությունում, ապա դա ժողովրդի կամքն է։ Եվ այդ կամքը արձանագրված է այդ թվում այս իշխանության ինչպես նախընտրական, այդպես էլ բոլոր ընտրություններում իրաց մասնակցության ներքո ավելին այս հենց իշխանությունը տարիներ առաջ, մինչև իրենք փոխեցին իրենց արտաքին քաղաքականությունը Ուկրաինայում պատերազմից հետո սահմանադրությունում ներառել են կետ, ըստ որի բոլոր սահմանադրական մարմինները Վրաստանում պարտադիր են ամեն ինչ անել Եվրոպական միությունում անդամակցելու նպատակով։ Ուստի հնարավոր չէ, որ Եվրոպական միությունը աջակցի որևէ գործընթացին, որը լինի մեր սահմանադրության մաս, եւ դրանով լինի հիբրիդային պատերազմ պետության դեմ։ Մենք կխոսենք դրանից, բայց դուք երբևէ մտածել եք, որ դուք հիբրիդային պատերազմի այսպես մարտիկ եք Վրաստանի դեմ արևմուտքի կողմից։ Ոչ իհարկե, որովհետեւ արևմուտքը առհասարակ բավարար չի անում Վրաստանի դեպքում, ես կարծում եմ, որ դուք նույնիսկ դժգոհ եք նրանց։ Իհարկե, որովհետեւ արևմուտքի ընկալումը միևնույնն է, այդքան էլ լիարժեք չի եղել, հասկանալով թե իրականում Վրաստանում ինչ մարտահրավերներ են ստեղծվել, Վրաստանում կլասիկ state capture ձևավորվեց, այն ձևաչափով, որ Ռուսաստանը կարողացավ ամբողջությամբ ստիպել, պարտադրել տարբեր մեխանիզմներով, այդ թվում ուղիղ սպառնալիքներով, գիտեք, որ Վրաստանի տարածքների 20%-ը օկուպացված է Ռուսաստանի կողմից, մենք ունենք լուրջ անվտանգային խնդիրներ եւ հաշվի առնելով դա Ռուսաստանը սպառնալով պատերազմով, որի մասին իշխանությունները բացահայտ խոսում են, որ եթե Վրաստանը շարունակի դեպի ժողովրդավարություն եւ դեպի Եվրոմիություն գնալ, ապա պատերազմ կլինի, փաստացի ստիպում է հենց այդ հիբրիդային պատերազմն է վարում եւ կարծում եմ արևմուտքը այդքան էլ լավ չընկալեց ինչքան վտանգներ կան եւ Ռուսաստանը ինչ նոր ձևաչափեր է կիրառում։ Ասեմ, որ Ռուսաստանը հաշվի առել 2018 թվականի հայկական փորձը եւ կարողացել է այնպիսի ուրեմն մեխանիզմներ ձևավորել, որոնց միջոցով կարողացել է ժողովրդավարական ցույցերի դժգոհության բոլոր ձևաչափերը, մոտեցումները ժողովրդի սահմանափակել շատ խիստ։ Օրինակ ես հետևում եմ այդ ցույցերից որոշներն, մարդիկ մոտենում են փողոցներին, բայց թույլ չի տրվում նրանց մայթից դուրս գալ փողոց եւ փակել, ասենք 18-ին դա հնարավոր է Երևանում։ Նույնիսկ հիմա արդեն քրեական պատասխանատվություն է փողոցի վրա զուտ կանգնելու համար, միջև այդ 2000 ԱՄՆ դոլար տուգանք էր մեկ անգամ փողոցի վրա կանգնելը։ Մի խոսքով բոլոր այդ փաստերը, ինչ 2018-ին տեղի է ունեցել, Վրաստանում իրանք հաշվի են առել, նկատի ունեմ Ռուսաստանը։ Հիմա իսկ ինչ վերաբերվում է Հայաստանին, ապա բացահայտորեն Լավրովի կողմից այդ համակարգը, որը ձևավորվել է, Զախարովան հենց Լավրովի թիմի մասն է, ծավալում է այն քաղաքականությունը, որի մասին Լավրովը բացահայտ ասաց, որ խոչընդոտելու են, ամեն ձև թույլ չեն տալու, տարածաշրջանը ըստ իրեն Ռուսաստանից պոկելու, իսկ ըստ մեզ տարածաշրջանը եւ Հայաստանը առաջի հերթին, մեր համար ամենակարևորը Հայաստանն է, անկախացնելու, ինքնիշխան դարձնելու եւ լոգիստիկ կապերի բացումը իհարկե այդ ինքնիշխանության ամրապնդելու ձևաչափ է, որովհետև երբ կախված ես որևէ մեկից հստակորեն նույն տնտեսական կամ լոգիստիկ կապերի կողմից, այդ թվում Վրաստանից խոսքին, որից այսօր Հայաստանը իրոք կախված է եւ Վրաստանը այսօր ըստ բոլոր միջազգային գնահատականների գտնվում է Ռուսաստանի ազդեցության տակ, ապա կարելի ասել, որ
հենց Լավրովը, Զախարովան եւ իր թիմակիցները, այդ թվում հայկական ազգանուններ ունեցող, բայց իրականում հայության հետ որևէ կապ չունեցող այդ անձնավորությունները Ռուսաստանում գործող, հիմա ծավալում են լրջագույն հիբրիդային պատերազմ Հայաստանի դեմ եւ սա շատ ծավալուն գործընթաց է, սրա մասեր իհարկե կրոնական այդ հատվածը Կտրիչ Ներսիսյանի եւ իր խմբակի, այդ թվում քաղաքացի Գալստանյանի, որ արդեն կրոնական բաղադրիչ մտցրեցին քաղաքականության մեջ, բացի դրանից մենք տեսնում ենք լրջագույն նաեւ տարբեր մոտեցումներ հիբրիդային պատերազմի, ճակերտներում մեր ձևով շարժումը առանձին մոտեցում ունի, բայց մենք տեսնում ենք տարբեր մոտեցումներ, ինչպիսի Արման Թաթոյանի լրիվ ուրիշ ուղղությունից ադրբեջանական այդ նարատիվների թեմայով է ակտիվորեն զարգանում։ Մենք տեսնում ենք նաև Դաշնակցության եւ Ռոբերտ Քոչարյանի միասնական մրցակցությունը։ Այդ դուք այստեղ վտանգ չեք տեսնում, թացն ու չորը խառնելու իրար, որովհետեւ չկա վտանգ, որ այսպես ընդդիմության տարբեր թևերի այս հիբրիդային պատերազմի նարատիվի տակ իշխանությունը կարող է թիրախավորել եւ ուղղակի իր ընդդիմադիրներից վրեժ խնդիր լինել, այսօր էս իշխանությունը, վաղը այն մյուս իշխանությունը։ Չկա այդպիսի վտանգ, ինչ եք մտածում։ Մենք պետք է ընդհանուր հարցը տեսնենք։ Ժողովրդավարությունը նաև քաղաքական մրցակցության մասն է։ Իհարկե, քաղաքական մրցակցության մասն է, եւ ես առաջարկում եմ, որ հենց այդ քաղաքական մրցակցությունը լինի, բայց սահմանափակված։ Եվ կնշեմ ինչով։ Խոսքին որևէ մեկը չի կարող ունենալ հնարավորություն, որ արտասահմանից անսահմանափակ ֆինանսներ բերի Հայաստան, որը իրան պետական համակարգը, այս դեպքում խոսք է գնում ռուս օլիգարխ, ռուսաստանցի օլիգարխ Սամվել Կարապետյանի մասին, որին այդ ֆինանսները կուտակելու հնարավորություն Ռուսաստանում տրվել է եւ մենք գիտենք Ռուսաստանում ինչպես է գործում օլիգարխիան պետական համակարգի հետ, դա նորություն չէ, Բիձինա Իվանիշվիլի օրինակը հենց դրա մասին է, չպետք է ունենա հնարավորություն անսահմանափակ այստեղ ֆինանսներ ծախսի Հայաստանում, հաշվի առնելով տնտեսական այն խնդիրները, որը Հայաստանում կա, այդ թվում այսօրվա այդ տվյալները աղքատության մասին, շատ վատ իհարկե տվյալներ են, լուրջ անելիք կա, բայց ես կարծում եմ, որ այդ գումարներով հնարավոր է կաշառել ժողովրդին։ Իհարկե պետք է խստորեն կանխվի կաշառքի բոլոր հնարավորությունները ընտրություններում, բացի դրանից որևէ ահաբեկչական փորձերը, որի ուղղությամբ միտումներ առհասարակ կան, եւ ես կարծում եմ նաեւ, որ այն դուք որ նշեցիք ժողովրդավար քաղաքական գործընթացում, իհարկե կեղծ լուրերի դեմ պետք է լինի հստակ պատասխանատվություն եւ գործունեություն, որովհետեւ ես ակնկալում եմ եւ արդեն տեսնում եմ դրա նշաններ, որ այս ընտրությունների գլխավոր ուղղությունը լինելու է հենց fake news-երի, այդ թվում deep fake-ների, որը հիմա գիտեք շատ ակտիվ զարգանում է արհեստական բանականության շնորհիվ, այնպիսի ազդեցություն հասարակության վրա, որ կարողանան այո, հենց այդ հիբրիդային պատերազմը հաջողության հասցնեն, որովհետեւ բոլորը գիտեն, առանց դրա առանց այս հիբրիդային ազդեցության, առանց կաշառելու, առանց իրենց ազդեցության գործարաններից, որտեղ որ ունեն դեռ ազդեցություն եւ ստիպում են մարդկանց, անհնար է, որ ժողովրդին իրեն կարողանան ապացուցել, որ այս խումբը, որը օտարի շահերն է այստեղ սպասարկում եւ խնդիրը դրանում է, խնդիրը ընդդիմությունում չի առհասարակ։ Հակառակը ես ասում եմ, որ Հայաստանում պետք է լինի հզոր ընդդիմություն, որը կկարողանա հավասարակշռի քաղաքացիական պայմանագրի իշխանությունը։ Տեսեք, բայց այս մարդիկ չեն կարող դա անել։ Տեսեք, ռուսական կողմը ԱՄՆ-ին է մեղադրում ընդհանրապես հիբրիդային պատերազմ հասկացությունը հորինելու, կիրառելու, մեջ ասում են ռազմական ամերիկյան տեսաբաններն են դա կիրառել եւ Ռուսաստանի համար ուղղակի դա օտարի եզրույթ է։ Մենք տեղյակ չենք դա ինչ է, միշտ հարգում ենք պետությունների ինքնիշխանությունը եւ այլ Վրաստանի փորձը հաշվի առնելով։ Քանի որ դուք հենց Վրաստանի ներքաղաքական process-ներն ամեն օր եք մասնակցում, ոչ միայն հետևում, հա։ Ինչպիսի գործիքակազմերի կիրառում պետք է սպասի Հայաստանյան Հանրությունը տեղեկացված լինելով, նույն Ռուսաստանի կողմից, որը ինչպես հասկացանք, չի կիրառում հիբրիդային պատերազմի գործիքակազմեր որևէ երկրում, չի խառնվում որևէ երկրի ներքին հարցերին եւ պետական մարմիններ, ինչ սպասել ձեր կարծիքով։ Վրաստանում կիրառվում են օրվելյանիստական մոտեցումներ։ Դա մոտավորապես այն բնույթն է, որը Օրվելը իր հայտնի այդ գործի մեջ, այո, ուրեմն նկարագրել է մոտավորապես, որ քաղաքականացնենք, նկատի ունեմ, որ բացահայտ եւ ուղիղ սպիտակի վրա սև ասելը եւ հակառակը, շատ բացահայտ։ Եվ հատուկ տեղեկատվական օպերացիաներ են տեղի ունենում Վրաստանում,
եւ կարծում եմ, որ Հայաստանում նույնը տեղի ունենալու։ Իհարկե, շատ բաները արդեն Վրաստանում տեղի ունեցել եւ անհրաժեշտություն չկա այս փուլում, որ հիբրիդային պատերազմը ակտիվորեն վարվի։ Օրինակ, քաղաքասարքության քաղաքական այն խմբերը, որ Թբիլիսիի փողոցներում են, Վրաստանի իշխանության կողմից որակվում է որպես պատերազմի սադրիչ, չգիտեմ, ձեզ հասել է այդ պիտակը, թե չի հասել, այսինքն պիտակավորել որպես պետության դեմ թշնամի։ Հայաստանում նման պիտակավորումներ ոնց են կիրառվում, դուք տեսնում եք։ Տեսեք, հետաքրքիր է, որ զուգահեռ գործընթացներ տեղի ունենում շատ իրար նման Վրաստանում եւ Հայաստանում, բայց պետք է տարբերենք հենց արտաքին քաղաքական բաղադրիչը սրա։ Վրաստանում մարդիկ այսօր փորձում են պաշտպանել ժողովրդավարությունը, եւ եթե այո, ժողովրդավարությունը դա պատերազմ հրահրել է, ապա այդ դեպքում կարելի ասել, որ այո, բայց իհարկե ոչ, որովհետեւ մարդիկ փորձում են պաշտպանել այն, որ լինի ինդիմություն առհասարակ Եվ այդ թվում ասեմ ձեզ, որ այսօր թիրախավորվում է ոչ միայն արևմտամետ ընդդիմությունը, կան ճակերտներում ազգային ուժեր, որոնք չեն համարում, որ դեպի Եվրոմիություն անպայման Վրաստանը պետք է գնա, իրանք էլ են թիրախավորվում։ Վրաստանում առհասարակ թիրախավորվում է բոլոր տեսակի ընդդիմությունը, այս պահին խոսքի ազատությունը, քաղաքացիական հասարակությունը ընդհանուր առումով ամբողջությամբ կարելի ասել արդեն չկա, ոչնչացվել է ամբողջությամբ։ Զրկվել են ֆինանսավորված։ Այո, Եվ այնպիսի կիրառում են հիմա անտիկոռուպցիոն համակարգը, որը չի վերաբերվում իհարկե եւ չպետք է վերաբերվի քաղաքացիական հասարակությանը, բայց մի խոսքով ոչնչացվում է քաղաքացիական հասարակությունը, ԶԼՄ-ները, Վրաստանը շատ նմանվում է Ադրբեջանի մոդելին, մոտենում է ակտիվորեն հենց այդ մոդելին, որտեղ որ միայն պետական կառավարման համակարգ է, սա բացատրվում է հենց Ռուսաստանի պահանջներով եւ ագրեսիայի վտանգով։ Ուստի մենք այնտեղ պաշտպանում ենք սահմանադրությունը, որտեղ սահմանադրությունում ամրապնդված է խոսքի ազատությունը, ամրապնդված է ցույցերի ազատությունը, ամրապնդված է Եվրոպական միությունում ինտեգրացման գործընթացը, որը նաև հանրաքվեով ապացուցված է Վրաստանում։ Սա հիմնավորված է փաստաթղթային առումով եւ մենք ունենք միջազգային ատյանների, խոսքին Եվրոպական միություն, Եվրոխորհուրդ, Միացյալ Նահանգներ, Միացյալ Թագավորություն, բոլոր ժողովրդավար կենտրոնները հստակ գնահատականներ են տալի Վրաստանի թեմայով, դատական տարբեր նիստերը եւ այլն։ Հայաստանում դրա հակառակ գործընթացն է։ Մենք այստեղ խնդիր ունենք նրա, որ կոնկրետ արտաքին քաղաքական բաղադրիչով տարբեր ուժեր, որովհետև մեկ ուժը չի կարող սպասարկի այդ նպատակը, իրանք բացահայտ ասում են հիմա, որ ընտրություններում հաղթելուց հետո կամ ինչ որ տոկոսներ հավաքելուց հետո միավորվելու են բոլոր այդ ուժերը, այո, եւ պատրաստվում են այդ ուժերով միասնական գործել։ Եվ ինչպես է պատահում, որ խոսքին մենք տեսնում ենք մեր ձևովը եւ դաշնակցությունը ANC-ի ձևաչափով Միացյալ Նահանգներում համագործակցում են։ Ինչպես է պատահում, որ մնացած ընդդիմադիր դաշտը Արմոն Թաթոյանի այդ ուժը, Էդմոն Մարոկյանի ուժը, հանրապետականները, Արթուր Վանեցյանը, միանգամից տեսնում եք բոլորը իրար հետ են, միասին են եւ ինչ ընդհանուր բաղադրիչ ունեն։ Լավ, ներքին քաղաքականությունը կողքի քաշենք եւ խոսքին կոռուպցիայի հետ պայքարը կամ ճանապարհաշինության հարցերը կողքի քաշենք։ Դա հասկանալի է, որ այդտեղ կարող է նույնիսկ ավելի լավ բաներ խոստանան, քան իշխանությունը կարա խոստանա, հարցը դրանում չի։ Արտաքին քաղաքականության ինչ բաղադրիչի մասն է խոսում, չեղարկել Վաշինգտոնի փաստաթուղթը եւ կնքել շարունակել նոյեմբերի 9-ի 9-րդ կետի տրամաբանությունը։ Փաստացի զրկելով Հայաստանը լոգիստիկ կապերի հնարավորություններից, ինչը Հայաստանը զրկում է սուվերենությունից։ Ուստի սա լրջագույն վտանգ է եւ ես կարծում եմ, որ այսօր հաշվի առնելով, տեսեք, մի քիչ անցնենք աշխարհաքաղաքական, համատեքստին, Ռուսաստանը եւ Իրանը դաշնակիցներ են, Վրաստանը, ինչպես ես ասացի, Ռուսաստանի վերահսկողության տակ է գտնվում, ստացվում է, որ Եվրասիայի ամբողջ հյուսիս-հարավ այդ հատվածը, որը արևմուտք-արևելք բոլոր ուղիները վերահսկում է, Ռուսաստան, Վրաստան, Հայաստան, Իրանը միանգամից փակում է։ Եթե Ռուսաստանը վերականգնում է իր իշխանությունը Հայաստանում, Ռուսաստանը կարա թելադրի օրակարգ Չինաստանին, Միացյալ Նահանգներին, Եվրոպական միությունին, Թուրքական միությունին, որտեղ ամբողջ լոգիստիկ կապերը արևմուտք-արևելք վերահսկելու են Մոսկվան եւ խոսալու են Մոսկվայից։ Հիմա աննախադեպ բան է ստեղծվել, որ միակ բացը այդ շրջանում դա Հայաստանն է եւ դա բերում է այն իրավիճակի, որ բոլոր այդ աշխարհաքաղաքական կենտրոնները Թուրքական միությունից սկսած լոկալ այստեղ Չինաստան, նույն Ռուսաստանը, նույն Եվրոպական միությունը եւ Միացյալ Նահանգները հիմա խոսալու են Երևանի հետ,
որովհետև միակ բացը, միակ տարածքը, որը Ռուսաստանը չի վերահսկում արևմուտք, արևելք այդ լոգիստիկ կապերի ձևավորման մեջ, դա Հայաստանն է։ Սա աննախադեպ հնարավորություն է ինքնիշխանության ձևավորման Հայաստանում, եւ ես հասկանում եմ, որ այս մարդկանց գլխավոր պայքարը այդ իսկ պատճառով ամենագլխավոր իրենց ուժն են նաեւ մցրե քաղաքական դաշտ, դա իհարկե Կտրիչ Ներսիսյանը եւ որը ցավոք մեր եկեղեցին է օգտագործում այս գործընթացում, որ կարողանան մի կերպ վերադարձնել իշխանությունը, որովհետեւ ըստ իրենց այս փոքր Հայաստանը այդքան էլ մեծ խնդիր չպետք է լինի, բայց իրանք լուծելով Հայաստանի հարցը եւ վերադարձնելով իշխանությունը Հայաստանում, լուծում են գլոբալ աշխարհակական հարց, որը կարող ազդի նաեւ Ուկրաինայի պատերազմի արդյունքների վրա, առհասարակ Ռուսաստանի դիրքերի վրա Եվրոպական միությունում, որովհետեւ վերահսկում է ամբողջ Եվրասիայի մայրցամաքի այստեղ լոգիստիկան, ինչը շատ լուրջ իրականում բան է, հնարավորություն։ Հասկանալ է, տեսեք, Ռուսաստանը Ադրբեջանին միլիարդավոր դոլարներ զենք վաճառած պետությունը 11-20 թվականներին, այսինքն մինչև 44 օրյա Ռուսաստանը եւ Բելարուսը մեր դաշնակիցները Ադրբեջանի զինանոցի 67%-ն են վաճառել այդ երկրին, իհարկե Իսրայել, Թուրքիա դրանք էլ ունեն չափաբաժին, բայց զգալիորեն փոքր են, հա, 67% պատկերացնում եք, չէ՞, որտեղ Ռուսաստանի բաժինը 60%-ից ավելի է, երբ որ Լավրովը այստեղ Երևանում էր, մեր լրատվամիջոցը հարց էր ուղղել այդ մասին, դուք եկել եք մի երկիր, որը հարձակման է ենթարկվել ձեր վաճառած զենքով, ասում է դե 90-ականներն էլ ձեզ ենք վաճառել եւ այլն, իբր դա արդարացնում է ներկա process-ները, բայց իմ հարցն է, գիտեք ինչ իմաստ է, որ այս պետության արտաքին հետախուզական ծառայությունը հայտարարություն է տարածում, որ դե Հայաստանը ուզում է կտրվել Մոսկվայից, այդ պատճառով նրանք գնելու են ուկրաինական ցորեն, որը ավելի թանկ է եւ որը կսուբսիդավորի Եվրամիությունը, հանուն նրա, որ Ռուսաստանից կտրվեն, այսպես ասենք, հա։ Այս ղազախական ցորենի թեման դարձավ մի մեծ պատմություն փաստորեն Ադրբեջանով Հայաստան եկող։ Այ կխնդրեմ այս խանդի քաղաքական խանդի տեսարանը, էլի, հասկանանք, խանդ բոլոր այն դեպքերում, երբ որ կա հնարավորություն Հայաստանի համար, ինչ որ այլընտրանքներ ստեղծել եւ այն որ ասեմ ձեզ այդ այլընտրանքները 100%-անոց երաշխիքներ չեն, դրանք մի փոքրիկ դետալներ են, հա, ասենք ցորենի 90%-ը կախված ենք Ռուսաստանից, կարող է 87%-ով արդեն կախված լինեն, եթե ղազախական գա, էլի, այսինքն այդպես կառուցվածքային փոփոխություն տեղի չի ունենում։ Ես կհարցնեմ նաև հաջորդիվ ինչու են այսպես ԱՄՆ-ի ԵՄ-ի դեմ այս նարատիվները օգտագործվում, բայց նախ այս հարցի վերաբերյալ։ Տրամաբանական է, որ Ռուսաստանը դժգոհ է, որովհետև տեսնում է, որ Հայաստանը ձևավորում է այլընտրանքներ։ Իրականում նպատակը այն չէ, որ անպայման լրջորեն նվազեցնել այդ թիվը, այլ ստեղծել հենց հնարավորություն, որ անհրաժեշտության դեպքում Հայաստանը կարող է գնել այդ ցորենը Ղազախստանից կամ Ուկրաինայից, Ադրբեջանի կամ Թուրքիայի տարածքով եւ կամ Վրաստանի տարածքով եւ հարցը ավարտված է դրանով։ Եվ դա կբերի նրան, որ Ռուսաստանը չի օգտագործի այդ կախվածությունը, որը Հայաստանի կողմից այսօր կա Ռուսաստանից, ինչպես գործիք։ Անպայման չէ, որ դա լրջորեն նվազեցվի, խոսքին հասցվի 20%-ի, որ հարցը լուծվի։ Նույնիսկ եթե դա նվազեցվի եւ հասցվի 50%-ի, խնդիրը լուծած կհամարվի, որովհետեւ այդ դեպքում ուղղակի այդ գործիքը չկիրառվի։ Ինչպես նաեւ բացելով լոգիստիկ կապերը, որի մասին ես վաղուց եմ խոսում, Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ, Վրաստանի կողմից Հայաստանի բլոկադը, այսինքն շրջափակում, տեղի չի ունենա, որովհետեւ Ռուսաստանը կընկալի, որ սրա արդյունքը էֆեկտիվ չի լինելու։ Նկատի ունեք Վրաստանի տարածքով Ռուսաստանի բլոկադան Հայաստանի, թե նկատի ունեմ հենց Վրաստանի կողմից, որովհետև մենք ապրիլ ամսից այս տարվա արդեն ունենք մասնակի բլոկադա, որը այո, ես կոչվում եմ դրան բլոկադա, որովհետև փաստացի դա է, բայց այո, պաշտոնական շրջափակում չէ եւ ինչ-ինչ պատճառներ կան տարբեր հարցերում։ Ընդհանուր գնահատականը արդյունքը կիսաբլոկադային այդ է ստացվում եւ հաշվի առնելով որ մենք արդեն խոսեցինք Վրաստանը Ռուսաստանի ազդեցության տակ է քաղաքական բաղադրիչ հասկանալի է սա այնպես չէ որ Վրաստանը ցանկանում է սա անել ուղղակի Վրաստանը գտնվում է այսօր լրջագույն Ռուսաստանի ճնշման տակ տարբեր ձևաչափով ուստի շատ բաներում ստիպված է անել եւ Հայաստանը բացելով այլընտրանքային լոգիստիկ կապեր այդ թվում դարձնում է համ Վրաստանի այդ գործիքը Հայաստանի դեմ ոչ էֆեկտիվ համ էլ Ռուսաստանի սեփական գործիքը ոչ էֆեկտիվ նկատի ունեմ տնտեսական այդ սահմանափակումները եւ այլն բայց եթե տեղի ունենան Հայաստանը միանգամից լքում է ԵԱՏՄ-ն
եթե Ռուսաստանը սկսի ուղիղ շրջափակում Հայաստանի կամ սահմանափակում այդ Պարենի եւ այլն, որից կախված ենք Ռուսաստանից, ապա դա ավելի կբերի նրան, որ Հայաստանը ել ավելի կհեռանա Ռուսաստանից։ Միթե դա է պատճառը, որ կոմունիկացիաների թեմայով այսքան աղմուկ է բարձրացել, ասենք, տեսեք, ինչքան շատ ճանապարհ ունենաս արտաքին աշխարհի հետ կապվելու, այնքան լավ, հա։ Հիմա ունենք երկու ճանապարհ։ Կունենանք 2.5-ը մի քիչ լավ է, կունենանք 3-ը ավելի լավ է, կունենանք 4-ը շատ լավ է, ենթադրենք, հա։ Ինչքան շատ, բայց Հայաստանում գիտեք, ասենք նույնը Թրամփի ուղու հետ կապված, մեկնաբանությունները գիտեք ուր հասան, որ ԱՄՆ-ն թուրքերին բերում է Սյունիք, հա, այսինքն ինչ թուրքեր, ինչ բան, այսինքն այդ հռչակագրի տակ չկա Թուրքիայի մասին որևէ բան։ Իհարկե այնտեղ երրորդ կողմերի հետ համաձայնեցում բառն են օգտագործում, բայց խոսքը ընկերությունների մասին է, չգիտեմ, կարող է թուրքական կապիտալով ինչ-որ ընկերություններ ներգրավի, բայց դրան Հայաստանը դա կասկած է կամ ենթադրություն է լավագույն դեպքում։ Ամերիկան ամենահարուստ պետությունն է եւ բավարար հնարավորություններ ունի, որ ինքը սեփական ստացվում է, որ ԱՄՆ-ն եկել է այստեղ, որ ինչ-որ թուրքական ընկերություն բերի, Հայաստանի իշխանությունը պետք է համաձայնություն տա կամ չէ, այս կոմունիկացիաների հարցը ինչու է այսքան բարձր քննարկում։ Եվս մեկ անգամ, որովհետև այս կոմունիկացիաները, որը, տեսեք, շատ պարզ, FSB-ի 9-րդ կետով դա պետք է լիներ Պուտինի ուղի։ Հիմա դարավ Թրամփի ուղի։ Եվ իհարկե, այսպես ասեմ, բայց անունների հետ իհարկե կապ չունի։ Դա պետք է լիներ Ռուսաստանի վերահսկողության տակ, բայց հիմա լինելու է Երևանի, Հայաստանի վերահսկողության տակ Միացյալ Նահանգների հետ միասին, որտեղ մենակով անհնար է այսպիսի ծավալի գործընթաց ունենալ, հաշվի առնելով մեր աշխարհակահաղական այսօրվա կշիռը։ Բայց ես արդեն նոր խոսացի, որ հիմա նույն միջին այդ ուղի մեծ ծրագիրը կոչված, որը պետք է Չինաստանը եւ Եվրոպան իրար հետ կապի, Վրաստանով նոր ճանապարհները այլևս չեն կառուցվում, որովհետեւ տեսեք, Չինաստանը կարող է ցանկանա Վրաստանով կառուցել, որովհետև Վրաստանը շատ է մոտեցել հիմա Չինաստանին, բայց մյուս կողմը գնողը նաև Եվրոպան պետք է ցանկանա, որ այդ ուղով գա։ Ինչի Իրանի տարածքով չի կարող է բոյկոտեն եւ ասենք Հայաստանի տարածքը դառնա ավելի տարանցիկ ճանապարհ։ Հենց այդ եմ ասում, ինչի Իրանի տարածքով այդ Արազի միջանցք կոչած, որը մյուս հապին պետք է լինի, ինչու այդ գործընթացը առաջ չի գնում, որովհետև Արևմուտքը հստակ ասում է, մեր համար պատժամիջոցների տակ գտնվող Իրանը հետաքրքիր ուղի չէ։ Պրոբլեմատիկ է։ Այո, ոչ էլ Վրաստանը, որը ըստ Արևմուտքի ժողովրդի ցանկության դեմ արևմտամետ արդեն պետությունը, որը 30 տարի Արևմուտքի աջակցությամբ ոտքի է կանգնել, սա Հայաստանը չէ, որ նոր է շեղում իր արտաքին քաղաքականությունը, Վրաստանը ամբողջությամբ այդ ուղին է ունեցել միշտ։ Ոչ օրինական ձևով դու շեղում ես արտաքին քաղաքականությունը ժողովրդի ցանկության դեմ, հակաամերիկյան, հակաեվրոպական պետություն ես դառնում, այդպիսի նույնիսկ Հայաստանը եւ ռուսական իշխանությունը այստեղ եղել երբեք չի եղել հակաամերիկան կամ հակաեվրոպական, պետք է ասենք ճշմարտությունը։ Վրաստանը այսօր դարել է եւ դա շատ լուրջ խնդիր է։ Ուստի Արևմուտքը չի ցանկանում Վրաստանով նաեւ գնել այդ տնտեսական հնարավորությունները։ Արևմուտքը ասում է միայն Հայաստանը եւ տեսեք C1+5-ը Կենտրոնական Ասիայի հետ որ հանդիպում տեղի ունեցավ Թրամփի Միացյալ Նահանգներում հիմա ինչ է փաստաթղթում գրված, որ այս ամեն ինչը անցնելու է տրիպով, բայց ինչու՞ չէ Վրաստանի տարածքով միջև այսօր տրիպ չկա, Հայաստանի սահմանները դեռ փակ են, ամեն ինչ անցնում է Վրաստանով, սա փաստ է, բայց հիմա տեղի է ունենում փոփոխություն, անվստահելի է դառնում Վրաստանը, այո, Ռուսաստանի պատճառով, եւ հիմա Հայաստանը, եթե Ռուսաստանի ազդեցության տակ չէ, դառնում է վստահելի գործընկեր Արևմուտքի եւ Չինաստանի եւ Թուրքական միության, ինչը բերում է աշխարհի ամբողջ այդ ուշադրությունը եւ ցանկությունը Երևանի հետ ինչպես սուբյեկտ խոսելու։ Երևանը ունի հնարավորություն, որ ունենա այդ կշիռը արդեն, որը Վրաստանը նաև ուներ, եւ Վրաստանը դրա շնորհիվ է կարողացել շատ բաներ բալանսավորել, զարգանալ եւ այլն, եւ ես իրականում ցավում եմ, որ Վրաստանը այս վիճակում է, եւ հուսով եմ, որ Վրաստանը կկարողանա վերադառնալ ճիշտ ուղու վրա եւ ասեմ ձեզ, որ Վրաստանը եւ Հայաստանը ունեն հնարավորություն երկուսն էլ այդ կարգավիճակով լինեն, նկատի ունեմ, եթե այսօր խոսքին X միլիարդ դոլարի այդտեղ տնտեսական կապեր են անցնում, ապա 10 տարվա մեջ դա կարող է լինի 10 անգամ ավելի շատ եւ հերիք կանի համ Վրաստանին, համ Հայաստանին։ Ուստի այստեղ մրցակցություն Հայաստանի եւ Վրաստանի միջև չկա,
բայց խնդիրը նրանում է, որ Ռուսաստանը ցանկանում է Հայաստանում էլ Վրաստանի նման մոդել ձևավորի, որի հետևանքում Մոսկվայի հետ Վաշինգտոնը, Բրյուսելը եւ Պեկինը եւ Անկարան, Բաքուն ստիպված կլինեն այդ հարցի մասին խոսել եւ այս գլոբալ հարցը լուծելու համար պետք է միայն ինչ անել։ Հայաստանում մի ձև իշխանությունը վերադարձնել։ Կլինի դա կտրիչ Ներսիսյանով եւ մեր եկեղեցին օգտագործելով եւ այդ ճակերտներում սրբազան պայքար սկսելով, քաղաքական դաշտ մտցնելով հոգեվորականներին, թե կլինի ռուսաստանցի օլիգարխին այստեղ բերելով եւ հսկայական գումարներ ծախսելով, թե կլինի ահաբեկչություն պատրաստելով, Ռուսաստանի համար տարբերություն չկա, որովհետեւ ինքնանպատակն է մի ձև այստեղ իշխանությունը իրեն վերադարձնի, որից հետո այստեղ տեղի ունենալ նոյեմբերի 9-ի 9-րդ կետը, որը պետական դավաճանություն է։ Թուրքերի արգումենտը, որ ամենուր թուրք են փնտրում, այսպես։ Այն ինչ որ վերաբերվում է արևմուտքի հետ սերտացմանը, դա թուրքացում է, հա, որովհետև Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է եւ եթե մենք ԱՄՆ-ի հետ մոտենում ենք հարաբերություններ, թրքանում ենք, գնում ենք Եվրամիություն, թրքանում ենք, թրիփ ենք ստեղծում, թրքանում ենք, ռեգիոնալ հարաբերություններ փորձում ենք բարելավել Հարևանի հետ, թրքանում ենք, այն ինչ որ Ռուսաստանի հետ կապված չի, թրքացում է նշանակում։ Այ սա մի քիչ ես իհարկե պարզունակացնում եմ, բայց գրեթե հենց այսպես էլ հնչում են, էլի։ Տեսեք, մենք առհասարակ պետք է դուրս գանք այդ մտածելակերպից, որովհետև մեր ազգը դարերի ընթացքում կարողացել է բալանսավորել իր այստեղ մեր սեփական հայրենիքում ներկայությունը, նաև թուրքերի հետ էլ, պարսիկների հետ էլ, ռուսների հետ էլ, երեք ամենագլխավոր կայսրության հետ հարաբերություններով եւ բանակցություններով։ Եվ ծավալուն ազդեցություն ենք ունենել նույն Օսմանյան կայսրությունում, ինչպես ռուսական կայսրությունում, պարսկական եւ այլն, կարողացել ենք վարել այդ դիվանագիտությունը։ Հիմա կա ինքնիշխան պետություն։ Պետությունը համայնք չէ, համայնքից շատ ավելի զարգացած կազմակերպման ձևաչափ է։ Պետությունը պետք է ունենա դիվանագիտական հարաբերություններ, պետք է ձևավորի այնպիսի հարաբերություններ, որի հետևանքում կպաշտպանի իր սեփական շահերը։ Հիմա այս հարևանները ունենք, այս իրավիճակը ունենք, ուրիշ իրավիճակ չկա։ Միակ հնարավորությունը, որ դու հարևաններիդ հետ բալանսավորես հարաբերությունները, դա փոխշահավետ ձևաչափն է։ Դուք Վրաստանի տարածքում մենք նաև ունենք տարբեր խնդիրներ, որոնք ասեմ ձեզ, որ չլիներ այդ լոգիստիկ կապերը, Թուրքիա եւ Ադրբեջանի հետաքրքրվածությունը, որ Վրաստանի տարածքով առևտուր անեն, կապնվեն իրար հետ, ապա մենք վաղուց շատ ավելի լուրջ խնդիրներ կունենայինք, խոսքին Բաթումի աճարայի շրջանում, որտեղ որ Թուրքիայի ազդեցությունը բարձր է, ինչպես Քվեմոքարթլիի շրջանում, որտեղ որ Ադրբեջանի ազդեցությունը բարձր է։ Այսինքն նույնիսկ տարածքային խնդիրները չէ։ Ոչ տարածքային, բայց նկատի ունեմ ազդեցության խնդիր դուք ունենայիք, կոնֆլիկտածին, հա, իրադրություններ ստեղծել։ Ինչ որ հարցերում, որովհետև այդ բալանսը, որը կա, եւ հիմա այդ վտանգը նաեւ կա, եթե Վրաստանի դերը նվազի, որովհետև երբ բալանսը խախտվում է, դրանից հետո աշխարհաքաղաքական ամեն ինչ տարածաշրջանում տեղի է ունեցել, չէ՞, ինչու է Հայաստանը այսօր վարում այսպիսի խաղաղ, ուրեմն քաղաքականություն Ադրբեջանի հանդեպ։ Եվ նույն Նիկոլ Փաշինյանը լրիվ ուրիշ բովանդակության ելույթներ ուներ միջև պատերազմ, որովհետև մեր հասարակությունը գնահատում է անձնավորությանը։ Մենք դեռ ինչպես քաղաքական ազգ չենք աճել, որովհետև պետությունը երեք չի որ նոր ունենք պետությունը, բայց ինքնիշխանությունը առհասարակ հենց հիմա է ձևավորվում, ոչ էլ ունեցել ենք։ Մենք չենք հասկանում, որ սա անձնավորության մոտեցում չի, սա պետության մոտեցում է։ Պետությունը միջև պատերազմ, երբ որ դեռ հաղթածի իրավիճակում էր, լրիվ ուրիշ ձևեր իրան թույլ տալի հայտարարություններ անել, որովհետև դիրքերը ուրիշ էր, հիմա արդեն թուլացած իրավիճակում փոխել է իր մոտեցումները, որովհետև իր սեփական շահերն է պաշտպանում։ Վրաստանը կորցնելով լոգիստիկ կապերը դառնալու է ավելի թույլ։ Հայաստանը, եթե ունենա լոգիստիկ կապեր, որի վրա վերահսկողություն կունենա օգոստոսի 8-ի փաստաթղթով Վաշինգտոնի միջնորդությամբ, իսկ Վաշինգտոնի ցեզոր պետություն, նկատի ունեմ Միացյալ Նահանգներից, առհասարակ գոյություն չունի։ Դա իհարկե 100%-անոց երաշխիք չէ։ Այդ նպատակով մենք պետք է օգտագործենք խաղաղության այս հնարավորությունը, որ ամրապնդենք հայկական ինքնիշխանությունը, ձևավորենք հզոր բանակ, որը պետքա պետությունը առհասարակ պետքա նմանվի Իսրայելին մոտավորապես տրամաբանությունով, որովհետև երբ Իսրայելի վրա հարձակվում են խոսքին, Միացյալ Նահանգները այնպես չէ որ միանգամից ներխուժում է, Իսրայելը ունակ է որ ինքն իրեն պաշտպանի։ Ուստի Հայաստանը չպետք է որևէ դեպքում կախված լինի
նույնիսկ Վաշինգտոնից, բայց պետք է այս օրակարգը օգտագործի, իսկ այդ փաստաթղթերի մեջ կա բանակի ուղղությունով համագործակցություն, տեխնոլոգիաների ուղղությունով, արհեստական բանականության, հիմա դարը անցնում է տեխնոլոգիաների, մենք պետք է հզորացնենք բանակը եւ պատրաստ լինենք նրա, որ որևէ մեկը մեզ չուզենա ապագայում փոխի այստեղ ստեղծված նոր ստատուս կվո։ Պարոն Թումանյան, որոշ ժամանակ առաջ ամփոփենք այս հարցով, Վրաստանը Հայաստանում որպես բերվում էր օրինակ ԱՄՆ-ի ԵՄ-ի հետ հարաբերությունների զարգացման դրական օրինակ, հա, շատերը այստեղ ասում են պետք է կրկնօրինակել Վրաստանի փորձը եւ այլն։ Այսօր Վրաստանի նախագահը դիմում է ԱՄՆ-ին եւ խնդրում է ուշադրություն դարձնել Վրաստանի վրա, բերելով որ Ադրբեջանի եւ Հայաստանի հետ կան շփումներ, հա, եւ իրապես օգոստոսի 8 թրիփ Հայաստան Միացյալ Նահանգների ռազմավարական գործընկերություն, որը շարունակվում է այս ադմինիստրացիայի օրոք, եւ ես միայն հիշում եմ Մարկո Ռուբիոյի հայտարարությունը Վրաստանի մասով, որ որևէ հակաամերիկյան կառավարություն չի կարող ընդունելի լինել մեզ համար, նկատի ուներ Վրաստանի ներկա իշխանությանը, այ ինչ փորձ պետք է Հայաստանը չկրկնի վրացական փորձ նկատի ունեմ, հա, նաև ԵՄ-ի մասով Արադ Միրզոյանը վերջերս ասում էր առաջիկա ամիսներին կամ տարվա ընթացքում ԵՄ անդամակցության հայտ կարող է Հայաստանը ներկայացնել, այսօր Վրաստանը այն վիճակում է, որ վտանգված է ազատ վիզային ռեժիմը, ել չասենք թեկնածությունը կասեցված է վրացական իշխանությունների կողմից, հա, ինչ պետք է չանի Հայաստանը Արևմուտքի հետ հարաբերություններով, Հայաստանը Արևմուտքի հետ հարաբերություններ, որ արել է Վրաստանը։ Չպետք է թույլ տա, որ ընտրությունների նույնիսկ միջոցով, արդեն չեմ ասում ահաբեկչության կամ հեղաշրջման, նույնիսկ ընտրությունների միջոցով օտար պետության գործակալները Ռուսաստանի այս դեպքում կարողանան իշխանությունը զավթել եւ այդ վտանգը կանխելու նպատակով պետք է անի ամեն ինչ, որովհետև սա ազգային անվտանգության խնդիր է։ Վրաստանում սա հաշվի չառավ պետությունը, այդքան լավ չընկալեց վտանգը, միևնույն ժամանակ պետք է հասկանանք, որ արևմուտքի այդ խնդիր չի ձևավորվի, եթե ցանկություն չլինի Երևանից։ Վրաստանը ինքն է նախաձեռնել այդ քայլերը։ Մենք տեսնում ենք, որ Երևանում չկա որևէ քայլ հիմա, որը արվում է եւ արևմուտքը դատապարտում է այդ քայլերը։ Ուստի, որովհետեւ Երևանում այսօր բռնապետության ուղղությամբ չեն քայլերը, այլ բոլոր այն ուժային գործողությունները, որը տեղի են ունենում եւ որը ես համարում եմ, որ շատ ճիշտ է, որ տեղի է ունենում, կախված է նրանից, որ պետությունը փորձում է պաշտպանել իրեն եւ իր ժողովրդավարությունը։ Դա կարեւոր է։ Ուստի մենք պետք է դա տարբերենք այն ձևաչափից, երբ բռնապետություն է ձևավորում, չնայած նրա, որ այսօր այո, ցանկություն կա, որ ցույց տալ իբրև Հայաստանում ձևավորվում է բռնապետություն, բայց արտաքին քաղաքական բաղադրի չնայենք, մեկ հայտարարություն քննադատող չկա դեպի Երևան, իսկ այդպիսի հայտարարությունները անսահմանափակ են դեպի Թբիլիսի։ Ուստի Երևանը այս դեպքում, տեսեք, Վրաստանը գտնվում է ուղիղ ռազմական սպառնալիքի տակ։ Սահման ունի Ռուսաստանի հետ եւ երկու օկուպացված տարածք։ Հայաստանը Վրաստանի շնորհիվ նաեւ պաշտպանված է Ռուսաստանից եւ պետք է այսօր ամեն ինչ անի, որ ամբողջությամբ այդ արտաքին ազդեցության բաղադրիչը հանի, որ կարողանա ապահովի Վրաստանի թիկունքը, որովհետև երկար տարիներ, երբ Հայաստանը Ռուսաստանի ազդեցության տակ էր գտնվում, հայկական պետության գոյությունը նաև նրա շնորհիվ կա, որ Վրաստանը մեզ բաժանում էր Ռուսաստանից, որովհետև եթե Վրաստանը լիներ միութենական պետության մաս, խոսքին Միջև 2018 թիվ համոզեցնում եմ ձեզ Հայաստանը հաստատ կլիներ արդեն միութենական պետության մաս կամ Ռուսաստանի մաս։ Ուստի Վրաստանն է դերը կատարե, հիմա Վրաստանում նաև հույս ունենք բոլորս, որ Հայաստանը կկարողանա պահել իր ինքնիշխանությունը եւ դրա շնորհիվ ապահովել այն, որ տարածաշրջանում լինի ժողովրդավարություն, լինի արևմուտքի դաշնակիցներ եւ ապագայում, երբ Ռուսաստանի վտանգը կնվազի, իսկ դա կախված է իհարկե Ուկրաինայում պատերազմի գործընթացից, ապա այդ դեպքում Վրաստանը Հայաստանի նաև շնորհիվ, որը թիկունքից աջակցում է, հնարավորություն կունենա, որ շուտապույտ վերականգնի եվրոպական ինտեգրման գործընթացը, որովհետև ի վերջո պետք է անկեղծ ասել, որ այո, Հայաստանը կարող է հայտ ներկայացնել, բայց Թուրքիայի տարածքով տնտեսական կապերը Եվրոպական միության հետ իհարկե հնարավոր են, բայց իրատեսական շատ բարդ է պատկերացնել, որ միայն Թուրքիայի տարածքով Հայաստանը կարող է անդամակցության լիարժեք գործընթաց ստանա, նույն զենքի մատակարարումներ Թուրքիայի տարածքով, կարծում եմ
գրեթե անհնար է, որովհետև նույն վարչապետ Փաշինյանը մի անգամ ասել է, որ այդ թրիփով նաև կարա անցնի զենք, եթե ինչ որ պայմաններով, խոսքին, եթե Թուրքիան ուզում է Ղազախստան ուղարկի զենք Հայաստանի տարածքով, կարող է Հայաստանը, ես ենթադրում եմ, հետաքրքրված լինի արևմուտքի զենքը ստանա Թուրքիայի տարածքով, եթե Վրաստանը այդ զենքը թույլ չի տալի անցնի իր սեփական տարածքով, բայց դա ենթադրելու գործընթաց է։ Ես փաստացի կարամ ասեմ, որ Հայաստանի համար կենսական նշանակություն ունի միևնույնը, որ Վրաստանը եւ Հայաստանը, իսկ Վրաստանը ծովով է կապնված Եվրոպայի հետ, միասնական եվրոպական եվրոատլանտյան ապագա ունենան, որովհետեւ վրաց եւ հայ ժողովուրդը լրիվ ուրիշ եվրոպական ժողովուրդներ են, իսկ Թուրքիայի օրակարգը միևնույնն է, ինչքան էլ բալանսավորի, մենք հասկանում ենք, որ լրիվ ուրիշ է։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, հյուրընկալել են Գեորգի Թումասյանին։